Հունվարի 9-ի քեսգիշերին գայի Պողոտայուն մի խումբ անձանց մասնակցությամբ ծեզկրտուկն ավարտվել էր դանակահարությամբ։ Ժամեր անց նույն դեպքի վերաբերյալ ոստիկանության նոր նորքի բաժին 2 հազանգ ստացվեց։ Մի հիվանդանոցից հայտնում էին, որ կոնկասդրի կտրած ցակած վերքով 23-րդ ամյա երիտասարդ է բուժօգնության դիմել, որին ըստ նախնական տվյալների գայի արձանի հարևանությամբ դանակահարել էր անծանոթ անձը։ Մյուս հազանգը մեկ այլ հիվանդանոցից էր, որով այնի կտրած ցակած վերքով 27-ր որը վնասվածքը դարձյալ նոր նորքում էր ստացել իբր ընկնելու հետևանքով։ Ձեռնարկված անհետաձգելի միջոցառումների արդյունքում նոր նորքի քրյական հետախույզները ողرضեցին, որ գայի արձանի հարևանությամբ մի խումբ անձանց ոչ մի չև կենցաղային հարցերի շուրջ ցակած վիճաբանության ժամանակ նոր նորքի 5-րդ զանգվածում բնակվող 27-րդ թղամարտը, որը հայտնել էր թե ինկնելու հետևանքով է վնասվածքը ստացել, իրականում դանակահարել էր 23-րդ յերիտասարդին։ Վերջինս ընկերնել, որ մոլդովական փողոցի 19-րդ բնակիչը 2 դանակով վնասել։ Բացատրական աշխատանքի արդյունքում 19-ամյա երիտասարդը ունվարի 10-ին ներկայացավ ոստիկանության նորնորքի բաժին եւ տվեց խոստովանական բացատրություն։ Վրանս Բաց վաստները ընդստացել նաեւ վիճաբանության այլ մասնակիցներ։ Հանգամանքները ողբալում են միջոցառումներ են ձեռնարկվում դանակը հայտնաբերելու ուղությամբ։ Հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Ծանոթում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա ծավալավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական տվյալների օրենսգրքով սահմանված կարգով։ Դատարանի օրինական ուժի մեջ, մեջ մտած տվյալ վճռով